Տավարի լյարդից միայն տժվժիկ չի, որ կարող ես պատրաստել։ Եվ քանի որ այն շատ օգտակար է առողջության համար, պահպանիր հոլովակը, որ անպայման պատրաստես։ Նախ մինչև սկսելը լավ լվացեք, ցանկալի է նաև հոսող ջրի տակ թողնել տավարի լյարդը, որից հետո ազատում ենք իրեն պատող թաղանթից, կտրատում ենք մեր ցանկալի չափսի ու ձևի, ջրի մեջ ավելացնում ենք աղ և կտորները տեղափոխում այդ ջրի մեջ։ Թողնում ենք մինչև 1 ժամ, որպեսզի արյան համը դուրս գա։ Այնուհետև ալյուրի վրա աղ ենք ավելացնում և մեր սիրելի համեմունքները։ Իմ դեպքում դրանք սև պղպեղ, կարմիր պղպեղ և խմելի սունը լինեն։ Կրկին հոսող ջրի տակ այն լավ լվանում ենք և նույնպես մի փոքր համեմում աղով։ Լյարդը թաթախում ենք մեր նախապատրաստած ալյուրի մեջ և տապակում առատ բուսայուղով։ Տապակում ենք երկու կողմից, մինչև դրանք կկարմրեն։ Հանում ենք խոհանոցային անձեռոցիկների վրա, որպեսզի ավելորդ բուսայուղը դուրս գա։ Այսքանը անսահման համեղ ու առողջարար տավարի լյարդը պատրաստ է։ Կարող ենք վայելել, իսկ դու չմոռանաս հետևել իմ էջին ավելի հեշտ ու համեղ բաղադրատոմսերի համար։ Բարի ախորժակ։